Arpi boskanyan. Hosa pokoner nan chorur krava. Kam lambyonner hints aynpes krnagravum. Gorgoruner mish chgan gorbokvats. Tsvumer hima kstanapatvats. Labatvats er vogz mazuta. Որի շխողներն են ագահ անմութ է, որ թալանում են պետական բջեն, որ չեն տարբերում երկիր նուխու չեն։ Այնպես էր տարվում քննադատության, որ քննադատում էր հին սովորության, անգամ երբ վաղոս թիրախները իր իշխանավոր չէին, այլ ընդիմադիր, երբ է բավարարենք ես կանով, ասեմ իսկապես քննադատությունը երբեմն շատ օգտակար է եւ առանց դրան խիստ վտանգավոր։ Պոստֆակտումը բացեց Արշակ Սադոյանը, ով այս շաբաթ տոնում էր իր 77 ամյակը։ Շնորհակալություն պարոն Սադոյան ելույթի համար եւ առաջիկայում խորհրդարանական ընտրություններն են, ինչպես է գնահատում ներ քաղաքական իրավիճակը։ Առաջիկա ընտրությունները երևի կընթանան մեզանում ընդունված, այսպես ասած, վաղ տրադիցիաներով։ Լրիվ այլ ճանապարհ է պետք, լրիվ այլ մոտեցում։ Այդ մոտեցումը մենք արդեն շարադրել ենք։ Ո՞րն է այդ մոտեցումը, պարոն Սադոյան։ Մոտեցումը հետևյալն է. աշխարհով մեկ ստեղծել, 11 միլիոն հայության մի հզոր ազգ-կազմակերպություն, ազգ-կազմակերպություն, որի մայրաքաղաքն է ընդամենը Հայաստանի Հանրապետությունը, ազգ-կազմակերպություն, որը կստիպի, որ Հայաստանի Հանրապետությունը լինի ավելի ժողովրդավարական, որը կստիպի, որ կոռուպցիան կաշառակերություն այստեղ պակասեն, որը կստիպի նաև այնպիսի քայլեր ձեռնարկել, որ ամենուր, անկախ նրանից, ով որտեղ է բնակվում, բոլոր հայերը լինեն ավելի ապահովված։ Շնորհակալություն պոստֆակտում այս անգամ մեզ օգնեց բացել հանրային խորհրդի անդամ Արշակ Սադոյանը։ Կհանդիպենք գովազդից հետո։ Տիկնայք եւ պարոնայք հարթակին կրկին Հայաստանն ու Եվրամիությունն են։ Մենք սկսելու ենք նոր իրավական փաստաթղթի շուրջ բանակցությունները։ Մեկնարկում է Հայաստան-Եվրամիություն բանակցությունների նոր ռաունդը, ուր է տանում մեզ հայկական Եվրուղին։ Արցախյան հանրաքվեն հունից հանեց Ադրբեջանին այնքան, որ օտարերկրացի դիտորդներին ներառեցին տխրահրճակ սև ցուցակում։ Քաղաքակիրթ աշխարհը շոկի մեջ է, բա որտեղ են հանգստանալու այս ամառ։ Ես եմ իմ արձակուրդը պլանավորում եւ այդ պլանների մեջ Ադրբեջանը հաստատ չի մտնում։ Հանրաքվե, որ մեկ շնչով կարճ դեմոկրատական հաղորդագրություն էր քաղաքակիրթ աշխարհին, Արցախ Strong։ Ադրբեջանն այս շաբաթ զարմացրեց քաղաքակիրթ աշխարհին, նույնիսկ թուրքական մամուլն է շոկի մեջ։ Մեհրբան սա էշի օլիո, սա Մեհրբան դա էշի օլիո։ Ով է գրել Ադրբեջանի կառավարման համակարգի սցենարը, որ ստացվել է այրուկին նույն գահին։ Մինչ ֆիլմերն Ադրբեջանում դառնում են քաղաքականության ուղղություն, համաշխարհային կինոինդուստրիայի գլխավոր մրցանակաբաշխությունը քաղաքական միջոցառման է վերածվում։ Թրամփն ու Մոնիկան չեն հետևի, իրանցի ռեժիսորը չի մասնակցի Օսկարին, չափազանց քաղաքական ու հատկապես ընդդիմադիր Օսկար։ Եվ վերջում Սևակ Խանարյանի բացառիկ ելույթը պոստֆակտումի համար։ Друзья, в конце программы специально для вас спою я, Сергей Калинин. Այսօր նախագահ Սարգսյանի գլխավորած պատվիրակությունը մեկնել է Բրյուսել, բանակցելու Եվրամիության եւ ՆԱՏՕ-ի հետ։ Ըստ էության սա գրեթե եզրափակիչ ակորդն է։ Գլխավոր այցը, որի ժամանակ պետք է որոշվի, թե ինչպես ու իր ձևաչափով է Հայաստանը հարաբերությունները կառուցելու հին աշխարհի հետ։ Այդ հարաբերությունները վերջին 25 տարիներին գրեթե միշտ ունեցել են նույն վեկտորը, նույն ուղղությունը՝ դեպի ինտեգրացիա։ Վերջին ձևաչափը միս ու արյուն ստացավ 4 տարի առաջ Վիլնյուսի գագաթնաժողովում, երբ Հայաստանը հայտարարեց Եվրասիական տնտեսական միությանն անդամակցելու, բայց եւ Եվրամիության հետ գործակցելու մասին։ Դրանից հետո սկսվեց գործակցության նոր պայմանագրի շուրջ բանակցությունը Սպիտակ էջից։ Նելի Հարությունյանն է ամփոփում, թե քառամյա բանակցությունը ինչպես սկսվեց ու ուր հասավ։ Հայաստանի նոր Եվրաստարտը 4 տարի առաջ էր Վիլնյուսում Եվրանտանիկ մուտք գործելուց 10 տարի չանցած 2013-ի նոյեմբերին Լիտվան իր դռներն էր բացել ամբողջ Եվրաելիտայի առաջ։ Այստեղ են նաև արևելյան գործընկերները։
Եվրասիական տնտեսական միություն, թե ասոցիացիոն Եվրամիության հետ, մինչև քաղաքագետները Հայաստանի ապագան էին կանխատեսում, փակ դռների հետևում բաց դրան քաղաքականություններ որոշվում։ Հայաստանը չստորագրեց ասոցիացիան համաձայնագիրը, բայց եւ չդադարեց գործակցությունը Եվրամիության հետ։ Հայաստանը վճռական է շարունակելու Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների առանցքակազմող խորքային եւ լայնածավալ ինստիտուցիոնալ բարեփոխումները։ Եվրոպական մոդելով Հայաստանի պետականության կառուցումն ու ամրապնդումը մեր գիտակցված ընտրությունն է եղել եւ այդ գործընթացն այլևս անշարժելի է։ Հայաստանն ու Եվրամիությունը վերահաստատեցին, շարունակում են գործակցությունը փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող բոլոր ոլորտներում։ Միայն թե պետք է վերանայեին ու արդիականացնեին հարաբերությունների հիմքը, այլ կերպ ասած նոր համաձայնագիր էր պետք։ Մինչև այդ միասին աշխատելու ցանկությունն ու եվրոպական տոլերանտությունը բանաձևվեց մեկ ընդհանուր փաստաթղթով։ Գագաթնաժողովի մասնակիցները վերահաստատում են յուրաքանչյուր գործընկերոջ ինքնիշխան իրավունքը ազատ ընտրելու Եվրոպական միության հետ իր հարաբերություններում հավակնության մակարդակն ու նպատակները։ Հստակ ամրագրվեց, որ կողմերը պատրաստ են շարժվել առաջ, հաշվի առնելով իրենց ունեցած ձեռքբերումները եւ կուտակած այն դրական փորձը, որ կուտակվել են բանակցությունների ընթացքում։ Վիլնյուսին հետևեցին Բրյուսել-Երևան փոխայցերը, երկու տարի կողմերը պատրաստվում էին, իսկ այդ ընթացքում ուժի մեջ էին մտնում Եվրամիության հետ վիզաների դյուրացման եւ հետընդունման մասին պայմանագրերը։ 2015-ը Հայաստան-Եվրամիություն բանակցությունների ռեստարտն էր։ Նախ Երևան եկավ Եվրոպական խորհրդի նախագահը։ Մենք պատրաստ ենք համագործակցել Հայաստանի հետ եւ մենք հարգում ենք Հայաստանի ընտրությունը լինելու Եվրասիական տնտեսական միության անդամ։ Արկա են երկուստեք քաղաքական կամք եւ հանձնարարություն, եւ որ ամենակարևորն է, ընդհանուր արժեհամակարգ, որի վրա կառուցում ենք զարգացման մեր ուղին։ Հենց այս հանդիպմանը հնչեց ամենասպասված ու գլխավոր հայտարարությունը. Հայաստան-Եվրամիություն իրավական նոր փաստաթղթի բանակցությունները սկսվում են։ Այո, մենք սկսելու ենք նոր իրավական փաստաթղթի շուրջ բանակցությունները։ Տարեվերջան Եվրաակորդը Բրյուսելում հնչեց, Հայաստան-Եվրամիություն շրջանակային նոր համաձայնագրի բանակցությունները պաշտոնապես սկսվեցին 2015-ի դեկտեմբերի 7-ին։ Նոր համաձայնագրի հիմքում կուտակած հին փորձն էր։ Ավելի քան 3 տարի տևած նախորդ բանակցության ընթացքում ձեռքբերվածը նոր բանակցությունների հիմքն է։ Մենք զրոյից չենք սկսում։ Եվրամիությունը վերանայեց հարևանության քաղաքականությունը, յուրաքանչյուրի հետ սկսեց աշխատել ոչ թե ընդհանուր, այլ անհատական մոտեցմամբ, այն ինչի մասին Հայաստանը վաղուց էր խոսում։ Մենք ասում ենք, որ մեզ հետաքրքիր է, մենք ուզում ենք խորացնել հարաբերությունները այն աստիճան, ինչքանով Եվրոպական միությունը պատրաստ կլինի դրան, եւ իհարկե այն աստիճանը, որ դա չի հակասի այլ ինտեգրացիոն գործընթացներում մեր ստանդարտ հանձնարարությունին։ Հայաստան-Եվրամիություն նոր բանակցությունների պաշտոնական մեկնարկից 2 ամիս հետո Երևանում էր Եվրամիության արտաքին քաղաքականության ղեկավարը։ Հայտարարությունները կարճ էին, բայց ըստ էության։ European Union is already the first. Եվրամիությունը Հայաստանի առևտրային առաջին գործընկերն է, առաջին ներդրողն է, ամենամեծ դրամաշնորհտվողը։ Ես հավատում եմ, որ մենք ցանկանում ենք լինել ավելի լավ գործընկերներ միմյանց համար։ Բանակցությունների 8 ռաունդ արդեն ավարտված է։ Հաշիվը հոգուտ Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների։ Մինչև շրջանակային նոր համաձայնագրի ստորագրումը Հայաստանն արդեն իսկ օգտվում է GSP Plus համակարգից։ Սա նշանակում է, Հայաստանում արտադրված 6400 անուն ապրանք կարող է արտահանվել Եվրամիության շուկա զրոյական մակսատուրքով։ Տարածաշրջանում այս պայմանության միայն Հայաստանն է դրանից օգտվում, նույնիսկ լինելով Եվրասիական միության անդամ։ Հայաստան-Եվրամիություն բանակցությունները մոտենում են եզրագծին փաստաթղթի ստորագրման հստակ տարեթիվ, առավել եւս ամսաթիվ ոչ ոք չի նշում, բայց 2017-ը կարող է որոշիչ լինել Հայաստան-Եվրամիություն հարաբերություններում։ Եթե ամեն ինչ լավ ընթանա, բանակցությունը վերջնական տեսքի բերելը, ավարտելը լուրջ իրադարձություն կլինի 2017 թվականին։ Սա տանում է մեզ դեպի ավելի խորացում Եվրոպական միության հետ հարաբերությունների, Եվրոպական միության որպես միություն, Եվրոպական մայրցամաքում գտնվող կարևոր աշխարհակաղակական
միավորում, ինչպես նաև Եվրոմիության անդամ երկրների հետ։ Նոր համաձայնագրով եւ գործակցության նոր որակով հետաքրքրված է ոչ միայն Հայաստանը։ Եվրամիությունը երբեք չի էլ թաքցրել արևելյան գործընկերությունն ու հարևանության քաղաքականությունը, նույնքան կարևոր է իր համար։ Բանակցությունների տեմպից ու փաստաթղթի բովանդակությունից կողմերից եւ ոչ մեկը դեռ չի բողոքել։ Նելի Հարությունյան, Ալբերտ Գալստյան, Նարեկ Գալստյան, Պոստֆակտում։ Նախագահ Սարգսյանի այցը երկօրյա է, հետևաբար լրատվական երկու շաբթին ու երեք շաբթին խոստանում են բավական հագեցած լինել։ Նախագահը հանդիպումներ կունենա Եվրամիության քաղաքական ամբողջ իսթեբլիշմենթի հետ, ելույթ կունենա Կարնեգի հայտնի կենտրոնում, կհանդիպի Եվրոպահայ գործարար համայնքին։ Հայկական պատվիրակությանը Բրյուսելում ուղեկցում է իմ գործընկեր Շաքե Ղազարյանը։ Շաքե, ինչ օրակարգով է հայկական պատվիրակությունը մեկնել Բելգիա։ Նախագահ Սարգսյանը Բրյուսելը ժամանել բավականին հագեցած օրակարգով, Սերժ Սարգսյանի երկօրվա աշխատանքային ծրագրում կարելի է ասել ընդմիջման ժամ չկա։ Հայաստանի նախագահին սպասում են Եվրամիության բոլոր կառույցներում՝ Եվրախորհրդարան, Եվրախորհուրդ, ՆԱՏՕ, Եվրահանձնաժողով, այլ բարձրաստիճան եվրոպաշտոնյաների հետ եւս նախատեսված են մի շարք հանդիպումներ։ Պետք է ընդգծել, որ նախագահ Սարգսյանի պատվիրակությունը բավականին ներկայացուցչական է եւ առավելապես ընդգծված է տնտեսական բլոկի պաշտոնյաների ներկայացված լինելը։ Շաքե, ինչու են պատվիրակության կազմում լայնորեն ներկայացված տնտեսական բլոկի ներկայացուցիչները, որն է պատվիրակության գլխավոր անելիքը Բրյուսելում։ Հայաստան-Եվրամիություն օրակարգում այս փուլում գլխավոր հարցը շրջանակային համաձայնագիրն է։ Այն ամիսներ շարունակ մշակվեց, բանակցային տարբեր ռաունդների միջով անցավ եւ այս պահին կարելի է ասել պատրաստ է մնում է շտկել որոշ հարցեր, որոշ դրույթներ համաձայնեցնել, որոնք հիմնականում վերաբերում են տեխնիկական հարցերին։ Ինչ վերաբերում է տնտեսական բլոկի նախարարների, պաշտոնյաների ներկայացվածությանը, դա գուցե պայմանավորված է նաեւ նրանով, որ նախագահ Սարգսյանը պետք է հանդիպի նաեւ Բելգիայի հայ գործարարների հետ։ Ինչ է նախատեսում նոր համաձայնագիրը կամ ինչով է տարբերվում նախորդից։ Այս փաստաթուղթը բնականաբար տարբերվում է 2013-ի ասոցիացիոն համաձայնագրից, առաջին հերթին նրանով, որ եթե նախկին փաստաթուղթում դրույթ կար, որը վերաբերում էր արտոնյալ ռեժիմով առևտրին, ապա այս դեպքում այդ կետը հանված է։ Այս փաստաթուղթը մշակվել է այնպես, որպեսզի այն չհակասի Եվրասիական տնտեսական միության հետ մեր համագործակցությանը։ Ըստ էության, արդեն փաստաթուղթը, ինչպես նշեցի, պատրաստ է, տեսնենք թե Բրյուսելում ինչ է սպասվում։ Շնորհակալ եմ, Շաքե։ Մինչև Բրյուսել մեկնելը Շաքե Ղազարյանը Արցախում էր, հարակվեն էր լուսաբանում։ Շաբաթվա ընթացքում հարակվեի մասին մանրամասն խոսեցինք, ինչպես ընթացավ, ինչ փոփոխվեց, ինչու, ինչ նպատակով եւ ինչ ստացվեց։ Այդ հարակվեին հետևում էին օտարերկրյա դիտորդներ։ Ադրբեջանն անմիջապես հայտնեց, որ Արցախի հարակվեին հետևող օտարերկրյա դիտորդների անունները կհայտնվեն Ադրբեջանի արտգործնախարարության սև ցուցակում, այսինքն այս մարդիկ չեն կարողանա գնալ Ադրբեջան։ Ի պատասխան Ադրբեջանի դիտորդական առաքելության ղեկավար Ֆրանկ Էնգելը Ստեփանակերտում հայտարարեց, որ չէր էլ պատրաստվում ամառային արձակուրդները անցկացնել Ադրբեջանում։ Բացի այդ, Ադրբեջանը հայտարարել էր, որ օտարերկրացի դիտորդներին Ինտերպոլով հետախուզում է հայտարարված, սակայն Հայաստանի գլխավոր դատախազությունը պարզաբանեց, որ նրանք Ինտերպոլի հաշվառումներով չեն անցնում եւ միջազգային հետախուզման մեջ չեն գտնվում։ Միջազգային պայմանագրով ուղղակիորեն նախատեսված է էթնիկ պատկանելության կամ քաղաքական հայացքների համար անձին հետապնդելու համար հանձնելու անթույլատրելիությունը։ Հետևաբար, բացառվում է նաև անձանց միջազգային հետախուզումը։ Ինչպես անցավ Արցախի հանրակվեն, Շաքե Ղազարյանն է հետևել ընթացքին ու խոսել դիտորդների հետ։ Ձմեռային Երևանից դեպի Գառնանային Արցախ։ Ռուս դիտորդը հայերեն ու հենց Արցախ վերնագրեց Facebook-յան live-ն ու այդ պահից ինչ տեսավ ցույց տվեց։ Բոլոր ֆոտոները hashtag-ով էին Արցախ Strong, հզոր Արցախ։ Արցախում Դենիս Դվորնիկովը կարելի է ասել աչք չփակեց։ Տեղ հասնելուն պես նորից լայվ մտավ Գիշերային Ստեփանակերտից կամ ինչպես դիտորդը գրեց Խաղաղության քաղաքից։ Իվելինի պյատի ռաս Արցախ կատարած 5-րդ այցս եմ նշում, ում անցած անգամ հետս վերել էի ուղիղ կապս նայում են ու նախանձից մեռնում։ Մենք քեզ զավիդում, как мы хотим обратно։ Ձնե պապոտ էդո, իսկականն է։ Դու այն ես ինչ ուտում ես պլյուս 17 կույս։ Կայթակղիչ նախաբաններից հետո դեպի հանրակվե, օրը նոր էր բացվել, ուր ոտք են դնում հերթ։
ժամը 1-ը չկա ու արդեն 60%-ը քվեարկել է։ Դիտորդները տեսան, այստեղ ղեկավարները ոտքով են շրջում առանց թիկնապահների ու իրենք են նախընտրեցին տեղամասից տեղամաս գնալ հասարակական տրանսպորտով։ Տիպնակերտ гораздо более благоустроен. Մարդիկ ուղակի դողում են իրենց հայրենիքի համար։ Ստեփանակերտը Մոսկվայից 1000 անգամ մաքուր է։ У нас таких дорог нет. Хотя Հարուստ մայրաքաղաք Մոսկվայից պիտի փորձի փոխանակման գան, որ տեսնեն ինչպես է պետք ճանապարհ կառուցել։ Что люди, горожане любят Степанакерт. Հենց Ադրբեջանի սև ցուցակի մասին հարց է հնչում դիտորդի դեմքը, այսպիսի արտահայտություն է ստանում։ Հետո նույն ռեակցիան սպասվում է նրան, ով Դվորնիկովի մոտ կասի Ադրբեջան։ Когда меня спрашивают про Азербайджан, я требую, что 50000 վճարեք, որպես տուգանք, որին ստիպում եք այդ բառը լսել։ Ես այստեղ չեմ եկել, որ Ադրբեջանի մասին խոսեմ։ Я хочу договорить не про Азербайджан. Առաջին անգամ տուգանքները ներվեցին։ Успели остановиться вы? Калифорниից ընելել, Բերլինից ընելել։ Ադրբեջանից ոքերը։ Սա իսմին նալել։ Միջազգային դիտորդների անունները հանձնաժողովի մատյանում ազատ տող չեն թողել։ Եվրախորհրդարանի падգամավորների հետ զրույցը բարար-բար են փոխանցում։ Նույնիսկ ամենաչնչին բաների վրա ուշադրություն են դարձրել, կես խախտում է չկար։ Կես, նույնիսկ կես։ Բաքվի սև ցուցակում իր անունը կա, չկա, Ֆրենկ Էնգելի համար մեկ է։ So what? Եվ ինչ։ Եվրախորհրդարանի պատգամավորը ոչ առաջին անգամ է Արցախում, ոչ էլ վերջին։ 15-ին էլ էր եկել ապրիլյան պատերազմի ժամանակ, էլ հիմա էլ։ Հաջորդ այցի օրն եմ դիտի։ My next holidays are all planned already. Շուտով եւ ոչ վերջին անգամ ես եմ իմ արցակուրտը պլանավորում եւ այդ պլանների մեջ Ադրբեջանը հաստատ չի մտնում։ Azerbaijan remains an aggressor today, like it was an aggressor 24 years ago. Ֆրանկ Էնգելն այն եվրոպադգամավորն է, որը կռիվ է տալիս Արցախի ճանաչման համար։ Իր գործընկերներին զգուշացնում է, որ Ղարաբաղի կողքին կանգնեն, այլապես ցեղասպանությունը կկրկնվի։ Բարձր ամբիոններից Ադրբեջանին ագրեսոր է անվանում։ Զարգացած երկրները Արցախի ծովորելու շատ բան ունեն, սա հասուն հասարակություն է, ինքնաբավ պետություն։ Զրույցի ավարտին անակնկալ եվրոպադգամավորը հայերեն գիտի։ Ես շնորհակալություն։ Շտորում եմ։ Հասկանում եք ես ինչ եմ խոսում։ Մի քիչ, մի քիչ։ Արցախյան խոհանոցն էլ նույնիսկ անուններով է թվարկում ու ինքն էլ բացատրում դա ինչ է։ I know, Zuzak, I know and that's important. Սոխի։ Not Սոխի, sorry. Սոխի այդ վերևի մասը։ Որտեղից որտեղ շարմազանովի ձայնը լսվեց։ Տարբեր ուժեր եկան թևանցուկ։ Արցախում միայն այդպես։ Ու խոստովանեցին, եկել են սովորելու։ Գալիս եմ, ահագին բան եմ սովորում ամեն անգամ եւ հորդորում եմ մեր մեծամասնությանը հետեւել Արցախի ժողովրդավարական փորձին։ Բան արժանան էլ հորդորում են, որպեսզի մեր մեծամասնության դրական քայլերը տեսնի։ Ամեն անգամ Արցախից գալուց դիտարկելուց հետո Հայաստանի ծուսյան որակը դրականորեն տարբերվում է։ Քայլ, ինձ հիմա շատ լավ քայլելու։ Իսկ հիմա նշելու երկու առիթ կա. կայացած հանրաքվե եւ Արցախի վերածննդի օր։ Մի բաժակ Արցախյան թթի օղիով կամ Ապարանյան օղիով։ Այն ժամին, երբ հայտնի դարձավ անկախ Արցախի երրորդ հանրաքվեն կարելի է համարել կայացած, երիտասարդները շուրջ բռնեցին։ Մտնոլորտն այնքան բարակիչ էր, որ Բուլղարիայի դիտորդներն իրար պարի էին հրավիրում։ Хочу. Хочу. Ну давайте. Петя, я вам могу танцевать. Давайте. Я танцую. Давайте танцуем. Պարելու գայթակղությունը չզսպող դիտորդը ներկայանալիս փոխում է ազգանունը, այնպես որ հայի պես հնչի։ Կասաբյան, անե կասաբո։ Մյուս գայթակղությունը հաստատ զսպել չի լինի։ Դիտորդները խնդրում են իրենց նկարել Արցախի երիտասարդների ֆոնին։ Каждое государство может гордиться с таким. Ցանկացած պետություն կերազել այսպիսի երիտասարդություն ունենալ, պիտի հպարտանանք ձեր պայքարով, մենք էլ կլինենք ձեր կողքին, երբ պետք լինի։ Սա ասող դիտորդներն են Ադրբեջանում պերսոնա նոն գրատա։ Անցած մայիսից այդ մասին խոսում են հեգնանքով։ Ադրբեջանյանի բալ ու никогда не буду. Տեսնես ինչ են կանելու, մի տարի է քունես չի տանում։ Я не могу спать целый год. Երիտասարդների պարին սկզբից միջև վերջ Ռոբերտ Պապը նայեց թաց աչքերով, վերածննդի օրը արցունքները չի զսպում։
Հանրակրկիտ առաջ ընթացքում եւ հետո ոչ մի անգամ ոչ մի դիտորդ չասաց Ղարաբաղ, Արցախն այլ ավելի հզոր էներգետիկա ունի, ասում են դիտորդները, ուժեղ անվանում է երկրի պես։ Շաքե Ղազարյան, Ալբերտ Գալստյան, Արցախի հանրապետություն, Պոստֆակտում։ Այս շաբաթ սահմանին կրկին լարված էր։ Ուրբաթ լույս շաբաթ գիշեր ադրբեջանական կողմը հարձակման փորձ արեց, բայց Արցախի պաշտպանական բանակի ուժերը հետ շպրտեցին ադրբեջանական ստորաբաժանումները։ Այդ ընթացքում ադրբեջանական կողմը կորուստներ տվեց, որոնց մի մասը մնաց չեզոք գոտում։ Հայկական կողմը կատարվածի մասին տեղեկացրել է ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ երկրներին։ Ինչու է Ադրբեջանը նորից սադրանքի դիմում և ինչ է փորձում ապացուցել Ալիևը։ Դեպքերից անմիջապես հետո հայտարարությամբ հանդես եկավ Արցախի նախագահի խոսնակ Դավիթ Բաբայանը։ Ալիևյան կլանը հիմա իշխանությունը կենտրոնացել է իր ձեռքերում և որպեսզի արդարանա սեփական ժողովրդի աչքերում, որթե գրել են հակահայկական քաղաքականություն։ Արցախում սահմանադրության բարեփոխումներին զուգահեռ Ադրբեջանի նախագահն իր կնոջը կարգեց երկրի փոխնախագահ։ Այսպիսի բան մինչև վերջերս կարող էր լինել միայն բռնակալների մասին ֆիլմերում։ Սա այնքան արտառոց էր, որ ամերիկյան հայտնի սերիալի «Խաղաքարտերի տնակի» հերոս Ֆրանկ Անդերվուդը, որն ունի իր Թվիթերը, ստիպված էր արձագանքել։ Այդ սերիալում Միացյալ Նահանգների նախագահ Անդերվուդն իր կնոջն էր նշանակել երկրի փոխնախագահ։ Բայց դա գեղարվեստական սերիալ էր, մտածածին իրավիճակ, այն ինչ տեղի ունենում հարևան հանրապետությունում իրենց գործն է, սակայն այն ինչ 1988-ից ի վեր տեղի ունենում Ադրբեջանում ու Արցախում դիկտատուրայի ու դեմոկրատիայի հակադրությունն է։ Օ բաշկա մեհրբան մեհրբանսա էշի օլիոր սայ մեհրբան դա էշի օլիոր Eşi olmaya devam ediyor. Նույնիսկ թուրքական հեռուստաընկերությունն է փորձում հասկանալ, թե ինչ է կատարվում Բաքվում։ Այս հաղորդումը Ադրբեջանում այդքան էլ չեն հավանելու դադարեցրել են ալիքի հեռարձակումը երկրի ամբողջ տարածքում։ Մեհրիբանին ծաղրելն Ադրբեջանում հավասարեցված է հայասիրությանը, ծայրահեղ ծաններ ու աններելի հանցանք, որի համար պատժում են նույնիսկ թուրքերին։ Welcome to Azerbaijan. Շաբաթվա գլխավոր զավեշտը սկսվեց պետական անվտանգության խորհրդի ընտանեկան նիստով, առաջին կադրերը առանց թարգմանության։ Նանիմ Սերանջանումլա, Մեհրիբան Ալիևա, Ադրբեջան Ռեսպուբլիկասының birinci վիցեպրեզիդենտի վեսվեսինə təyin edilib։ Ալիևը երկար խոսեց կնոջ քաղաքական ազդեցության մասին, կինն էլ ամուսնուն դիմեց պարոն նախագահ, մյուսները ինչպես կարգն է ընտանիքին գովեստներ ձոնեցին։ Սկսվեց սոցցանցային կրեատիվության հումորի մրցավազք, հայտնվեցին ծաղրանկարներ ու ծաղրող նկարներ, երեք շաբթի ուրախ հեգնանք էր Facebook-ում, հեգնող զարմանք Twitter-ում։ Փոքր Մեհրիբանն է նկարահանվում է սովետ-ադրբեջանական ֆիլմում, դեռ այս տարիքում երդաստանում նրան մեծարում էին։ Տասը տարի անց նրան ամուսնացրին Իլհամի հետ, ժամանակը ցույց տվեց, որ տեղի էր ունեցել հակառակը։ Ադրբեջանի իշխող անոմալ համակարգը փաստ է, բայց զավեշտից այն կողմ կա պատերազմ հրահրող երկրի ներքաղաքական լուրջ իրադարձություն։ Մեհրիբանը Ալիևի միայն կինը չէ, նա իշխող կուսակցության շոքե քարշն է, երկրի ամենաազդեցիկ կլանի դեմքը։ Սա Փաշայևներն են, Մեհրիբանը արդեն առաջին փոխնախագահն է, նրա հայրը Արիֆ Փաշայևը, Ադրբեջանի ավիացիայի ազգային ակադեմիայի ռեկտորն է, որի զարմիկը Միր Ջամալ Փաշայևը ղեկավարում է Գերդաստանի բիզնեսները։ Միր Ջամալը Փաշա Հոլդինգի տնօրենն է, ընկերության մեջ մտնում են Փաշա Բանկը, դրա հետ ըստ որոշ տվյալների տասնյակ այլ բանկեր եւս։ Փաշա Ինշուրանս ապահովագրական ընկերությունը, Փաշա Կոնստրակշն շինարարական ընկերությունը, Փաշա Թրավելը բազմաթիվ այլ ընկերություններ, որոնց միջոցով Փաշայևները տնօրինում են Բաքվի անշարժ գույքի շինարարական բիզնեսը։ Մեհրիբանի հորեղբայրը Վաշինգտոնում Բաքվի առաջին դեսպանն էր, արտգործնախարարի տեղակալ։ Քույրը Նարգիզը ղեկավարում է Մոսկվայի պետհամալսարանի Բաքվի մասնաճյուղը, ակտիվ է նաև խոշոր բիզնեսում։ Փաշայևներն ամենուր են կրթության, դիվանագիտության, հեռահաղորդակցության, բանկային, ապահովագրական, ներդրումային ոլորտներում։ Սա Գերդաստան է, որն Ադրբեջանում ունի բոլոր լծակները, ամեն ինչ
բացի նավթից։ Դա Ալիևների Նախիջևանյան կլանի մենաշնորհն է։ Основная цель не дать заработать другим. Իշխող ընտանիքի հիմնական նպատակն է թույլ չտալ, որ հար ստանան մյուսները։ Սա նպատակ է, որին հետևում են դեռ Հեյդար Ալիևի ժամանակներից։ Ստացվել է այնպես, որ երկրում հար ստանալու բոլոր հնարավորությունները կենտրոնացել են մեկ ընտանիքի ձեռքում, ու հենց սրա շնորհիվ է, որ նրանք դեռ պահում են իշխանությունը։ Սա է ամբողջ տրամաբանությունը, Մեհրիբանը ոչ նավթային Ադրբեջանի առաջնորդն է, իր համը նավթային մագնատը։ Նման համակարգում կայունությունը պահվում է միայն միջկլանային հակասությունների բացառման ճանապարով։ Դրա առաջին քայլը դեռ խորհրդային տարիներին Իլհամ Մեհրիբան ամուսնությունն էր Ալիև Փաշայև մրցակից տոհմերի միասնությամբ, վերջինը սահմանադրական փոփոխությամբ փոխնախագահների պաշտոններ ստեղծելը։ Профессионалы сочли, что нужно создать посты вице-президентов. Ադրբեջանում մասնագետները որոշեցին, որ պետք է ստեղծել փոխնախագահների պաշտոններ ու նախագահի որոշ լիազորություններ փոխանցել նրանց։ Այս փոխնախագահները ստանալու են իրական իշխանություն ըստ տնտեսության ճյուղերի։ Արդեն հայտնի է, առաջին փոխնախագահը Փաշայևների Մեհրիբանն է, մյուս փոխնախագահները Ալիևի Նախիջևանյան կլանից են։ Այսինքն ստեղծվում է միջկլանային նոր հավասարակշռություն՝ Իլհամ և փոխնախագահներ, Մեհրիբան ու բարեկամներ։ Սա անհրաժեշտ է ցնցումները բացառելու համար։ Վերջին ամիսներին իշխանությունից հեռացված մարդիկ թողել են իշխանական վակուում իրենց ոլորտներում։ Նոր դասավորությամբ լրացվում են բոլոր բացերը։ Առաջանում է նոր համաձայնություն։ Ադրբեջանական ընկալմամբ Ալիևը իշխանությունն է, Մեհրիբանը ընդդիմությունը, նրանց միասնությունն էլ Ադրբեջան պետությունը։ Մուղամն առաջացնում է մեծ հետաքրքրություն, այն հոգևոր երաշտություն է, որն իր մեջ պարունակում է մեր ժողովրդի ոգին, պատմությունը և ավանդույթները։ Դրա համար մենք նախաձեռնեցինք Մուղամի համերգներ ու մրցույթներ, և ավելի շատ երիտասարդներ սկսեցին հետաքրքրվել այդ երաշտությամբ։ Քանի դեռ երիտասարդությանը քարոզում էին Մուղամ ուսումնասիրել, երկու կլանները պայմանավորվում, փոխում, լրացնում ու կատարելագործում էին իշխանությունը պահելու և հավերժացնելու մեխանիզմը։ Դավիթ Սարգսյան, Պոստֆակտում։ Խոսեցինք ֆիլմերի մասին, շարունակենք ֆիլմերով։ Մի քանի ժամից Միացյալ Նահանգներում կսկսվի կինոաշխարհի ամենամեծ ու կարևոր միջոցառումը՝ Օսկարի մրցանակաբաշխությունը։ Սովորաբար Օսկարը քաղաքական միջոցառում չէ, բայց քաղաքականությունը չի կարող շրջանցել այն։ Այս տարի հատկապես Միացյալ Նահանգների նորընտիր նախագահի հետ հոլիվուդյան դերասանների մի մասի անհամաձայնությունը մի կողմից, մյուս կողմից Դոնալդ Թրամփի բազմամյա քննադատությունը Օսկարի հասցեին։ Այս ամենին գումարվում է այն, որ Թրամփի միգրացիոն քաղաքականության հետևանքով իսլամական 7 երկրների քաղաքացիները վիզա ժամանակավորապես չեն ստանում։ Այդ երկրներից էլ Օսկարի մասնակից ռեժիսորներն ու դերասանները չեն կարողանում մեկնել Հոլիվուդ։ Սպիտակ տունն արդեն հայտարարել է, նախագահն ու առաջին տիկինը չեն հետևելու մրցանակաբաշխությանը, այդ օրը նրանք այլ ծրագրեր ունեն։ Հոլիվուդյան կրքերին տեղում հետևում է իմ գործընկեր Տիգրան Զարեյանը։ Ողջույն, Տիգրան։ Տիգրան, հայտնի է, որ Դոնալդ Թրամփն ու առաջին տիկինը, Մոնիկա Թրամփը, չեն հետևելու Օսկարի մրցանակաբաշխությանը։ Տիգրան, ո՞րն է պատճառը։ Ողջույն, Զորա։ Ժամեր անց այստեղ Հոլիվուդի սրտում կմեկնարկի Օսկարի 89-րդ մրցանակաբաշխությունը, որն անցկացվում է Dolby թատրոնում։ Սպիտակ տունն արդեն հանդես է եկել պաշտոնական հաղորդագրությամբ և նշել, որ երկրի առաջին տիկինը, Մելանիա Թրամփը, նույնպես չի հետևում մրցանակաբաշխության։ Փոխարենը նա ամուսնու հետ միասին նույն երեկոյան ներկա է գտնվելու նահանգային պարահանդեսին։ Իդեպ Դոնալդ Թրամփի միգրացիոն քաղաքականության պատճառով Օսկարին չի կարող մասնակցել իրանցի հայտնի ռեժիսոր Ասգար Ֆարհադին։ Այդ դեպքում ով է ներկայացնելու ֆիլմը։ Պատճառը Դոնալդ Թրամփի հրամանագրերն են, ըստ որոնց 7 երկրների քաղաքացիների մուտքը Միացյալ Նահանգներ հետ արգելվում է։ Իրանցի ռեժիսորի վաճառողը ֆիլմը ներկայացված է լավագույն օտարալեզու ֆիլմ անվանակարգում և ըստ փորձագետների և կինոգետների հենց նա է հավաքում արժանանալ Օսկարի։ Եվ մրցանակաբաշխության մասին, Տիգրան, հայտնի է, որ La La Land ֆիլմը 14 նոմինացիայի է առաջադրված։ Ինչ են ասում բուկմեքերները։ Զորա, Դեմիեն Շազելի ֆիլմը գերազանցել է 1997 թվականի Տիտանիկի ռեկորդը, ներկայանալով միանգամից 14 անվանակարգերում։ Ըստ միջազգային բուկմեյքերների, հենց La La Land ֆիլմը ճանաչվելու լավագույն է, նրա գործակիցը 1.17 է։ Օսկար մրցանակաբաշխության ժամանակ կհայտարարվեն լավագույնների անունները և պարզ կդառնա, որ ֆիլմը շահել ամենից շատ Օսկարն է։
Շնորհակալություն Տիգրան, մենք զրուցում ենք Տիգրան Զարեյանի հետ, ով Միացյալ Նահանգներից ներկայացնում էր Օսկարի մրցանակաբաշխության մանրամասները։ Մենք հասել ենք թողարկման ուղիղ կեսին։ Մինչև այս մենք խոսեցինք Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների, Արցախի հանրաքվեի, Ադրբեջանի նախագահի տիկնոջ նոր նշանակման ու Օսկարի մրցանակաբաշխության մասին։ Երկրորդ մասում մենք կխոսենք հայ-վրացական նոր հարաբերությունների, արտարդատության նախարարի եւ սպասվող եղանակի մասին։ Չհեռանաք, վերջում հատուկ post-factum-ի համար երկելու է Սևակ Խանաղյանը։ Կհանդիպենք գովազդից հետո։ Հայ-վրացական հարաբերությունների նոր տնտեսական էջը սկսված է Լարսին, այլ ընտրանք վրացի ներդրողների համար նոր շուկա։ Բավարարված եմ այսով, թե չէ։ Այո, անելիք էլ չունեմ, լիքը։ Ինչ է լինելու, բաց օր Լարսի այլ ընտրանք եւ նոր ներդրումներ։ Մի խոսքով, Գամար Ջոբա, Ջորջիա։ Երծանրաբեռնված երիտասարդ ու գեղեցիկ, նրա նշանակումից հետո արաբական մամուլը գրեց աշխարհի գեղեցկուհի նախարարը։ Ինչ է թագցնում արդարադատության նախարարը, Մանու Իրիցյանը բացահայտել է Ֆեմիդայի համեստ հմայքը։ Սաստիկ ձմռան, անոմալ երևույթների եւ գարնան մասին Լիլի Հովերի եղանակային վերլուծությունը։ Եթե անկեղծ ասեմ, ապա թույլ չտվեցի ինձ ունենալ այդ ձմռային դեպրեսիան, որն է լինելու մեր երազանքի անտիցիկլոնը։ Եվ վերջում Սևակ Խանաղյանի բացառիկ ելույթը post-factum-ի համար։ Друзья, в конце программы специально для вас пою я, Սևակ Խանաղյան։ Հայաստանն ու Վրաստանը թևակոխում են գործակցության նոր փուլ։ Ձևակերպման հեղինակը վարչապետ Կարեն Կարապետյանն է։ Սա ասելով վարչապետը նկատի ուներ հատկապես տնտեսական ոլորտում ձեռք բերված պայմանավորվածությունները։ Վրաստան կատարած պաշտոնական այցի ընթացքում կառավարությունների ղեկավարները պայմանավորվել են կազմակերպել բաց օր Վրաստանի բիզնեսմենների համար, ովքեր հետաքրքրված են հայկական եւ հարակից շուկաներով։ Ինչ է նշանակում բաց օր եւ վրացի գործարարներն ինչպես պետք է մտնեն հայկական շուկա։ Պաշտոնական պատվիրակության հետ Վրաստանում էր իմ գործընկեր Նաիրի Մուրադյանը։ Հայաստանն ու Վրաստանն առաջին անգամ չէ, որ պայմանավորվում են փոխադարձ շահավետ ծրագրեր իրագործել, բայց տնտեսության վրա դրանց ազդեցությունն այնքան էլ տեսանելի չէ։ Ահա ինչու Հայաստանի վարչապետի համար այս անգամ խիստ կարևոր էր պայմանավորվածությունների հստակությունը։ Բոլոր ձեր նշված հարցերի վերաբերյալ մենք կոնկրետ պայմանավորվածություն ենք ունեցել։ Ինչ է նշանակում երկու երկրների to-do list-ում հայտնված պայմանավորվածություն, որ ծրագրերն են շարունակվելու, որոնց մեկնարկն է տրվելու այս տարի։ Կարեն Կարապետյանն ու Գեորգի Կվիրիկաշվիլին պայմանավորվել են արտաքին աշխարհի առջև հաճախակի հանդես գալ համատեղ մեծ շուկայով։ Սա նշանակում է, որ երկու ազգային շուկաները կմիավորվեն արտասահմանյան կապիտալի համար դառնալով ավելի գրավիչ, ներկայանալով ավելի մեծ ծավալով։ Խոսքը նախ եւ առաջ Հայաստանի եւ Իրանի սահմանին մեղրի մոտ ստեղծվող ազատ տնտեսական գոտու մասին է։ Յուրաքանչյուր երկիր օգտագործելու է մյուսի ուժեղ կողմերը։ Օրինակ Հայաստանը զբոսաշրջության ոլորտում կկիրառի վրացական փորձը, որն ավելի շատ հաջողված է, քան հայաստանյանը։ Վրացիներն էլ գործադրելու են հայկական կողմի հարուստ փորձը տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում։ Քննարկվեց նաև հայ-վրացական IT ընկերությունների համագործակցությունը եւ այնտեղ ցանկություն եղավ, որպեսզի Հայաստանը ունենա նաև ներկայացություն Վրաստանում։ Այս տարի լրանում է հայ-վրացական դիվանագիտական եւ բարեկամական հարաբերությունների 25-ամյակը։ Երկու երկրների կառավարությունների ղեկավարները փաստեցին, որ մեծ ներուժ կա տարբեր ոլորտում համագործակցելու եւ ընդլայնվելու ուղղությամբ։ Երևանը Թբիլիսիին առաջարկել է իր մաքսային հնարավորություններն օգտագործել ԵԱՏՄ շուկա մոտ գործելու համար։ Կարեն Կարապետյանի հատուկ առաջարկն է վրացի գործարարներին. «Ձեր կապիտալով եկեք Հայաստան եւ միայն ձեզ համար կգործի առանձնահատուկ ազատ ռեժիմ»։ Բաց օր կարքախոսով։ Հայաստանի վարչապետ ուներ մեր երկրի միջև տարբեր բնագավառներում համատեղ շուկայի ներուժի իրացման շատ հետաքրքիր առաջարկներ։ Մենք պատրաստ ենք այս հարցում ակտիվորեն աշխատել։ Հրախուսելու ենք մասնավոր հատվածին, որ ամբողջությամբ օգտագործեն տարածաշրջանային կորպորացիայի ներուժը։ Երկու երկրների սննդամթերքի անվտանգության տեսչությունները անասնաբուժության, բուսասանիտարիա եւ սննդամթերքի անվտանգության ոլորտներում ազատորեն փոխանակելու են իրենց տեղեկությունները։ Նպատակը առևտուրն ավելի ազատ դարձնելն է։
սովորակապես նոր փուլ տեղափոխեց երկու ուղիազոր մարմինների մեջ համագործակցությունը, որից կշահեն տնտեսվարողները, ովքեր իրականացնում են հուսասանիտարական և անասնաբուժական հսկողության ենթակա ապրանքների առևտուր։ Երկու երկրները կարող են տարածաշրջանային այնպիսի գրավիչ առաջարկ ձևավորել, որ նույնիսկ բարձր զարգացած երկրների համար հաճելի սյուրպրիզ կլինի։ Օրինակ, հազվադեպ հանդիպող ինֆեկցիաների հայտնաբերման ու կանխարգելման հատուկ ծրագիրը կարող է ռեգիոնալ բացառիկ հաջողակ հեռանկար ունենալ։ Որոշ առողջապահության ուղղություններով Հայաստանը ուժեղ է և կարող է հետաքրքիր լինել Վրաստանի պացիենտներին և ընդհակառակը Վրաստանում զարգանան ինչ-որ ուղղություններ, որոնք հայաստանյան բնակչությանը օգնություն Թբիլիսի Պետրոս Ադամյանի անվան պետական հայկական դրամատիկական թատրոնին Վրաստանի կառավարությունը 3.5 միլիոն լարի է հատկացնելու։ Սա այն է, որի խոստումը ստացել է մշակույթի նախարար Արմեն Ամիրյանը։ Սա հայ-վրացական գործակցության to-do list-ում թերևս ամենատպավորիչ ծրագիրն է, որը տնտեսական մեծ էֆեկտ թեև չունի, բայց կրում է երկու հարևան երկրների միջև վստահության բարձրացման հիմնավոր լիցքեր։ Նաիրի Մուրադյան, Խաչատուր Եսայան, Post-Factum։ Հայաստանի սահմանադրության փոփոխությունից հետո անհրաժեշտություն առաջացավ գործող օրենքները փոփոխել և համապատասխանեցնել նոր սահմանադրության դրույթներին։ Մինչև հիմա փոփոխվել և ընդունվել է 5 նոր օրենք, որոնցից 4-ը սահմանադրական օրենք է։ Այս շաբաթ գումարված անվտանգության խորհրդի նիստն ամփոփեց բարեփոխումների իրավական ապահովման աջակցող մասնագիտական խորհրդի կատարած աշխատանքը։ Բացի այդ, կառավարության նիստում վարչապետը արտարդատության նախարարին հանձնարարեց ձևակերպել այս հարցում հետագա քայլերը։ Արփինե Հովանիսյանն այս ընթացքում նաև հետևում է քաղաքացիական կացության ակտերի գրանցման տարածքային մարմինների աշխատանքին։ Մանուիլիցյանն է զրուցել շաբաթվա ամենաշատ հիշատակված և իր տպավորությամբ ամենազբաղված պաշտոնյայի աշխատանքային մեկ օրվան։ Գերի Հայկա ընտրիչնա, Մարտուն, գերի գործի ռե Արտուր, Աննա, գործի Արտուր։ Ոչ թե տիկին նախարար, այլ ընկեր Հովանիսյան, Արփինե Հովանիսյանի ամենասիրելի ամբյոնը հենց սա է դասախոսականը։ Շաբաթվա ու օրվա ամփոփող սկիզբն այստեղ է սկսվում լսարանում։ Լավ, ուրեմն ինչ ենք անում, ժողովուրդ։ 10 տարվա դասախոսական պրակտիկային գրեթե զուգահեռ եղել է նաև քաղաքական ամենատարբեր ամբյոններում։ Դասամիջոցի զանգից մի քանի ժամ անց սիրելի դասախոսը նորից կդառնա արդարադատության նախարար։ Անկախ նրանից ինչպիսի իրավիճակում կհայտնվեք, անկախ նրանից շատերը կողմ կլինեն, դեմ կլինեն, կընդունեն թե ոչ, բայց մի բան, որի առաջ որևէ մեկը ստեղության, այսպես ասենք, բացասական վերաբերմունք չի դրսևորում, դա մարդու գիտելիքն է ու դրա վրա հիմնված պրոֆեսիոնալիզմը։ Օրենսդրության ու արդարադատության մասին դասախոսությունների զուգահեռ ապագա իրավաբանների պատմում է ամենակարևորի մասին, ինչպես կառուցել կարիերա սեփական օրինակով։ Արդարադատության նախարարությունում աշխատել եմ, առաջին քայլերս ընտեղից եմ սկսել, առաջին կարգի մասնագետ 3 տարի աշխատել եմ ընտեղ, հետո նույն վարչությունում այլ պաշտոն, հետո այլ վարչությունում։ Միջազգային մամուլը նրան նկատեց միանգամից, ամենաերիտասարդ, ամենագեղեցիկ նախարարուհին վերնագրերը հայտնվեցին նույնիսկ արաբական մամուլում։ Փոքրիկ երկրի աշխարհի ամենաերիտասարդ նախարարուհին աննկատ չմնաց։ Շտաբանկա արդեն աշխատասենյակում նախարարն անկեղծանում է, այստեղ ավելորդ բան չկա, միայն աշխատանք։ Նույնիսկ հեռախոսի տեսախցիկը օգտագործում է քիչ հանդիպումներից առաջ հարդարվելու համար։ Չէ, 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 դուք դուք լուրջ մտածիք, որ ես սելֆիներ եմ անդատան։ Սելֆիներ չի անում, սեփական հմայքի ու գերող հայացքի մասին խոսակցություններին տալիս է գրեթե իրավաբանական խստության պատասխան։ Ես ինձ չեմ նկարագրի, բայց ուրիշների ասածը չեմ հել։ Այդ օգտագործում եք ձեր հմայքը։ Եթե ես խոսում եմ և դա դուք համարում եք հմայքի օգտագործում, ապա այո։ Եթե դուք համարում եք, որ ես ինչ-որ տեղ հատուկ նպատակամղված գործողություններ եմ իրականացնում, ապա ոչ։ Ամենականացի անկյուն այլ դռների հետևում է զբաղված գրաֆիկի պայմաններում ու երկար տևող օրերի համար այստեղ նույնիսկ հագուստ կգտնեք։ Սովորաբար այստեղ ալինում։
Էքստրեմալ պայմանների համար կա կանացի ամենագլխավոր զենքը՝ օծանելիքը։ Նախարարը վստահեցնում է, այն որը միշտ գնում է ու ոչ թե նվեր ստանում։ Խստապահանջ նախարարի համար օծանելիքի բույրը ռազմավարական գաղտնիք է։ Շուրջ 4 տարի միևնույն օծանելիքն եմ օգտագործում։ Թող գաղտնիք մնա։ Կառավարության այս նիստը վարչապետը կկոչեր ռեկորդային կարճ, բայց Արփինե Հովանիսյանի զեկույցից հետո այն դարձավ ամենաերկարը։ Նախարարի հետ աշխատող ամեն մեկը կխոստովանի Արփինե Հովանիսյանի համար ճշգրտությունն ու մանրակրկիտ զեկույցները աշխատելավոճ են։ Նույնիսկ շատ շտապ 200 նամակ, 20 նամակների այն թիվն է, որն ամեն օր նախարարն անձամբ ստուգում է ու պատասխանում։ Սա էլ օրենսդրական նախաձեռնությունների ու փաթեթների ցանկն է, որի հեղինակը եղել է նախարարը։ Միայն վերջին 5 տարիներին արդարադատության նախարարության նախաձեռնությամբ 55 օրենք է ընդունվել, օրենքների գրեթե կեսը ընդունվել են Արփինե Հովանիսյանի պաշտոնավարման ընթացքում։ Քայլեր կան, որոնք մենք հեղափոխական ենք համարում։ Պայմանական վաղաժամկետ ազատման ինստիտուտի վերաբերող մեր լուծումները, որոնք մենք առաջարկեցինք, դատական օրենսգրքում լուրջ փոփոխություններ կան նախանշված, վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում քաղաքացիներին այնքան շատ մտահոգող տուգանքների հետ կապված, երբ արդարդատության նախարար է նշանակվում, ընդամենը 3 ամիս անց համաներում եղավ մինչ այդ չվճարած տուգանքների տոկոսների եւ այլնի հետ կապված։ ՀՀԿ ընտրական ցուցակի առաջին տասնյակի առաջին երյակում հենց նա է Արփինե Հովանիսյանն ամենամեծ իշխող ուժի առաջին երյակում գտնվել, մեկնաբանում է ինչպես պրոֆեսիոնալ իրավաբան։ Մեծ պատասխանատվություն եւ պատասխանատվություն ոչ միայն քեզ համար, այլ նաեւ կուսակցության համար, երբ քո գործողություններում դիտվում է ոչ միայն քո հետքը, այլ նաեւ կուսակցության։ Օրը երբեք չի սկսվում ու չի էլ ավարտվում նախարարության շենքում վերջին ամիսների ամենաաշխատատար նախագիծն արդեն գործողության մեջ է։ Ոստիկանության անշարժ գույքի, իրավաբանական անձանց գրանցման չդատվածության, քաղաքացիական ակտերի գրանցման մասին ամեն մի տեղեկանք կարելի է ստանալ մոտակա հայփոստից կամ բանկից։ Դուք այսօր ինչի համար եք տեղեկել։ Արդեն դիմել եմ, այսօր պետք է ստանամ տեղեկանքը ընտանեկան կարգավիճակի եւ չդատվածության վերաբերյալ։ Ամեն մի գրասենյակում Արփինե Հովանիսյանն անձամբ է եղել, ում ինչ փաստաթուղթեր պետք, ինչ պատասխան ստացավ, գիտի։ Քաղաքացիների մեջ դեռևս կա այդ մի փոքր թերահավատությունը, որ գուցե գիտեք, չէ, բայց ամեն դեպքում գնանք իրենց դիմենք, որպեսզի խնդիր չունենանք։ Այ այս մտայնությունն եմ խնդրում, որ մեր քաղաքացիների մեջից դուրս գա։ Այդ ծառայությունը իրենք կարող են հանգիստ ստանալ այստեղից։ Աշխատանքային շաբաթվա ու օրվա վերջին ժամերն Արփինե Հովանիսյանն անցկացնում է նորից աշխատավայրում։ 1.5 տարվա նախարարի աշխատանքը ցույց տվեց, որ աշխատանքային կարող է լինել նույնիսկ Իրաքին, իսկ ուղղ հասնի միայն ուշ երեկոյան։ Մանուիլիցյան, Նարեկ Գալստյան, Պոստֆակտում։ Արփինե Հովանիսյանը ՀՀԿ ցուցակի 3-րդ համարն է։ Այդ ցուցակում է նաև ԴԱԿ-ի նախկին պետ Միհրան Պողոսյանը, ով առաջադրվել է առաջին ընտրատարածքում, որում ներառված են Երևանի Ավան, Նոր-Նոր և Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանները։ Նույն տարածքում ՀՀԿ ցուցակով առաջադրվել են նաև падգամավոր Ռոբերտ Սարգսյանը, ԵԿՄ փոխնախագահ Ղուկաս Ուլիխանյանը։ Այսինքն, ռեյտինգային ընտրակարգով մրցակցությունը ոչ միայն կուսակցությունների միջև է, այլև նույն կուսակցության տարբեր ներկայացուցիչների։ Ինչպես է ընթանում առաջին ընտրատարածքում պայքարը, ինչ նորություն կա ԴԱԿ-ի նախկին պետի օֆշորային սկանդալից։ Այս հարցերին Միրան Պողոսյանը կպատասխանի Սաթիկ Սեյրանյանի «Ռևոլյուցիա» հաղորդմանը։ Մինչև այդ, հատուկ պոստֆակտումի համար զրուցակիցներն անցել են շաբաթվա թեմաներով։ Պարոն Պողոսյան, այս շաբաթ հայտնի դարձավ, որ Պաշտպանության նախարարությունը դադարեցնում է ծխախոտի տրամադրումը պայմանագրային զինծառայողներին, սա բանակում կկրճատի ծխախոտի գործածումը, թե ոչ։ Չեմ կարող ասել։ Դուք ձեզ դոլարային միլիոնատեր համարում եք, թե ոչ։ Ոչ։ Դրամային։ Այո։ Լոնդոնը պատրաստվում եք առանձնատուն գնել, ինչպես գրում է մամուլը։ Երբևիցե չեմ պատրաստվել եւ չեմ էլ պատրաստվում։ Նախագահն այս շաբաթ հայտարարեց, որ Հայաստանն ունակ է կազմակերպել այնպիսի ընտրություններ, որոնք վայելելու են հասարակության վստահությունը, հնարավոր է թե ոչ։ Վստահ։ Ռեյտինգային ընտրակարգը ավելի հեշտացրել, թե դժվարացրել է ընտրություններում հաջողության հասնելը։ Ռեյտինգային ընտրակարգը ավելի մատնացույց կանի եւ ավելի պարզ կդարձնի, թե ով իրենց ինչ է ներկայացնում։ Նոր սահմանադրությունում ամրագրված սեփականության իրավունքի վերաբերյալ դրույթներից գոհ եք։ Այո։
Այս շաբաթ վերջապես գարուն կգա։ Չափազանց ցուրտ ձմեռից հետո գարնան գալուստը հատկապես սպասված է։ Մասնագետներն արդեն վերլուծել են տվյալները, թե որքան խիստ էր ձմեռը ու ինչ անոմալիաներ գրանցվեցին վերջին 100 օրում։ Նախ գրեթե 1 ամիս Արարատյան դաշտն ու Երևանը մնացին մառախուղով պատված։ Սևանի մակերևույթը սառցակալեց, ձյան հաստ շերտը դեռ պահպանվում է։ Այս ընթացքում ցրտի կամ ձյան համար շատ հեռուստադիտողներ մեղադրում էին հիդրոմետին կամ Լիլի Հովերին։ Իմ հյուրը ժամի մեկնաբան Լիլի Հովերն է, ողջույն Լիլի։ Բարի երեկո։ Լիլի, ինչպես էր դիմակայում այդ մեղադրանքներին եւ կատակներին։ Խնդիր չէր առաջանում դիմակայելու, զորավ, որովհետև շատ հաճախ մեր ժողովուրդը այնքան հումորով էր կատակում, այնքան տաղանդավոր, որ նույնիսկ մի քանի օր առիթ եմ ունեցել բարձրաձայն ծիծաղելու։ Լիլի, իսկ ինչպես անձամբ տարար ձմեռը։ Եթե անկեղծ ասեմ, ապա թույլ չտվեցի ինձ ունենալ այդ ձմեռային դեպրեսիան, որպեսզի կարողանամ հեռուստադիտողին ճիշտ նետրալ տեսակետից ներկայացնել տեսությունը, եղանակի եւ այդ օրերի ցուրտը, եւ հենց հիմա հասկացա, որ ձմեռը ավարտվում է։ Իսկ ինչ են ասում մասնագետները, ինչպեսի ձմեռ են ունեցել։ Զգացողության իմաստով այս ձմեռը բավական ծանր էր, բայց մասնագետների համոզմամբ սա դեռ անոմալ ցուրտ ձմեռ չէր։ Օտերուտաբանական դիտարկումների 170 տարվա պատմության ընթացքում եղել են ավելի սաստիկ ձմեռներ, որոնց ժամանակ Արարատյան դաշտում եւ Մայրաքաղաքում 90 օր մառախուղը չի թուլացել, գրանցվել է մինչեւ 30 աստիճան տևական ցուրտ։ Այդ իմաստով Հայաստանում գրանցվել են ավելի ցուրտ ձմեռներ։ Ըստ Հիդրոմետ ծառայության օտերուտաբանության կենտրոնի տվյալների, սաստիկ ցուրտ է դիտվել 1932, 33, 53, 54, 57, 1972 եւ 85 թվականներին։ Այս տարվա միակ անոմալիան հաստատված ձնածած գույտն է, որն առայժմ չի վերանում։ Այս երևույթը հանդիպում է 100 տարում ամենաշատը 2 անգամ։ Այն Արարատյան դաշտում հաստատվել է անցած տարվա դեկտեմբերի 14-ին, պահպանվում է մինչև այսօր։ Այժմ այս տարվա եւս մեկ եղանակային ոչ սովորական իրադարձության մասին, որը տեղի է ունեցել Գեղարքունիքում։ Սևանալիճը մնում է համատարած սառցակալած։ Նման մասշտաբային երևույթ վերջին անգամ գրանցվել էր 5 տարի առաջ։ Այս պահին լճի սառույցի հաստությունը կազմում է մինչև 15 սանտիմետր եւ առայժմ դրական տեղաշարժ չի նկատվում։ Միայն ջերմությունը բավարար չէ հալոցքի համար, անհրաժեշտ են նաեւ քամիներ։ Եվ գլխավոր հարցը՝ երբ կգա գարունը։ Որքան էլ պարզունակ հնչի, բայց գարունը կգա ըստ օրացույցի։ Առաջիկա օրերին ջերմաստիճանը դարձյալ աստիճանաբար կբարձրանա։ Եվ վերջում հատուկ post-factum-ի հեռուստադիտողների համար Սևակ Խանաղյանն է մեր հյուրը, բարև ձեզ Սևակ։ Բարև ձեզ։ Գիտեմ, որ համերգային ծրագրերով եք Երևանում, ինչպես են անցնում դրանք։ Всё прекрасно, на самом деле вчера был концерт. Ամեն ինչ հրաշալի է, համեր նորեր առաջ էր, այնքան շատ մարդ էր եկել, ինչի համար ես անսահման ուրախ եմ։ Ինչ ծրագրեր ունեք առաջիկայում։ Ближайшие планы это завершить наш гастрольный тур. Արաչիկա ծրագրերից համերգային շրջագայությունը կառանձնացնեմ, որ այն բարեհաջող ավարտեն Կիևում։ Դրանից բացի նոր երգեր են գրում, պատրաստվում ենք տեսահոլովակ նկարահանել։ Շատ նորություններ կլինեն, որոնք կարծում եմ շուտով կիմանաք։ Հաջողություն ձեզ եւ ինչ եք երգելու այսօր։ Я хотел бы спеть. Ուզենայի հին ու շատ հայտնի մի երգ երգել, որի անունն է Հին Ֆայտոն։ Սիրելի հեռուստատողներ, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս post-factum-ը կեզրափակի Սևակ Խանաղյանը։ Ֆայթոնս տած կանցնեմ նորի Իմանկության հին թաղերով սիրտս լցված կոկարոտից լցված սիրո տաղերով սիրտս լցված կոկարոտից լցված ոսկե տաղերով սուպրեմ պարած առաջվա պես մորացված ճամ Շախով շուխով կեպտանեմ ես Դաշիր քաղաք Փարքիստան Թող որ երկե ու սիրտս լավ Կսլանամ գիշերով Ու կլսվի ահա դեմս Իմ անկության ուշը
կանցնեմ նորի մի մանկության հինթաղերով սիրտս լծված կոկարոտի լծված սիրո տաղերով սիրտս լծված կոկարոտի լծված ոսկե տաղերով Սրտիս թափով կգամ նորից դեպի քեզ ու կերեքեմ թող սիրտս լավ կսանամ գիշերով